Հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Ազգային Ժողովի հայտարարությունը։ Դեղի ունեցած է Արեմտյան Հայաստանի Ազգային Ժողովի հերթական նիստը։ Եվրոպական խորհրդի նախագահ Հայաստանին և Ադրբեջանին վերսկսելու կարուցողական բանակցությունները։ Արցախի Գարգար Քեդի գլխավոր հանքույցի շահագործման արդյունքին մինչև դարվա վերջ 2000 հեկտար տարածք որոքելի գտարնա։ Իրանը զրկվել է ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի մեջ քվյարկելու իրավունքեն։ 1877-1878 ռուս-թուրքական պատերազմը և Համիդյան կնդերը։ Թուրքիայի մեջ 20 միլիոն մարդ կգտնվի աղքատության շեմենցած։ Արևմտյան Հայաստանի Սևձովի հարագից շրջաններուն մեծ հույն դեղացեր է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողով որոշում թիվ 29-ը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը և Ազգային Ժողովի նախագահը սիրով կհրավիրեն ձեզ ներգաղթնվելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի երկրորդ նստաշրջանի 5-րդ համակոմարին 2021 թվականի հունիսի 12-ին ժամը 5-ին Ֆրանսիա, Հայաստանի ժամանակով երեկոյան ժամը 7-ին, Արգենտինայի ժամով 12-ին։ Հասց է Maison de Association 288 Chemin de Saint-Claude 2021 թվականի հունիսի 12-ին ժամը 5-ի ծրագիր, ներկայացնել և հաստատել հանդիպման օրակարգը, Արևմտյան Հայաստանի Կառավարության նոր նախարարական պաշտոններու ներկայացում, ներկայացնել 2021 թվականի իրականացված գործունեությունները, փոփոխել հարաճիգա դարիներուն գործող նոր ընդրական օրենսգիրքը, նոր ընդրական օրենսգիրքի մեջ հնարավոր փոփոխություններու ներկայացում կհաստատվի այդ օրենսդաշնակցանին, ներկայացնել 2021 թվականի երկրորդ կեսին իրականացվելի գործողությունների ծրագիրները և 2022 թվականի օրակարգը։ Գանխավ շնորհակալություն Արևմտյան Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյան։ Հունիսի 5-ին տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի հերթական նիստը, նիստը նախագահերը Արևմտյան Հայաստանի Ազգային Ժողովի նախագահ բարոն Լեոնարդո Բասմաջյանը, նիստը ընթացել է հերավար կարգով, նիստի ընթացքին քննարկվել են երկրորդ նստաշրջանի 5-րդ համակոմարին առնչվող հարցեր, Լատինական Ամերիկայի երկիրներու մեջ զում հավելվածի միջոցով, ինչ Արևմտյան Հայաստանը խորակիրով կիտաժողովի գազմագերպչական հարցերը։ Հիշեցնենք, որ այսօր տեղի ունենա Արևմտյան Հայաստանի Կառավարության հերթական նիստը, մանրամասները կներկայացվին մեր վաղվա հաղորդումներով։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հունիսի 2-ին Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցի ժամանակ հարավային Կովկասի մեջ անվտանգության ու գայունության հաստատման դեսանգյունեն կարևոր համարած է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրատարակի մասին հայտարարության լիակատար կյանքի գոչումը։ Ինչպես կհաղորդեմ պրեսա, այս մասին հայտնած է Եվրամիության պաշտոնական գայքը։ Եվրամիությունը պատրաստ է խորհրդատվություն դրամատրել սահմանազատման և սահմանակիցման հարցով, ինչպես նաև աջակցելու վստահության կառուցմանը։ Եվրամիությունը նաև կքաչալեր է երկու կողմերուն հրադապ կերպով համակորձակցիլ քերիներու վերաթարցի և ականապատված դաշտերու լիակատար թափանցիկության, ինչպես նաև այլ կարևոր հումանիտար հարցերով։ Եվրամիությունը շուրջ 20 միլիոն եվրո հումանիտար աջակցություն կդրամատրե ու կշարունակե ներգրավվածը լալ գսվի Եվրամիության հայտարարության մեջ։ Այս մարտահրավերներուն լուծում ներդալը թեպի գայուն խաղակարգավորում դանող առաջին քայլն է միայն։ Եվրոպական խորհրդի նախագահ գոչ ուղղած է կողմերուն վերսկսելու կառուցողական ոգով բանակցությունները։ Եվրամիությունը մեծապես հետաքրքրված է հարավային Կովկասի դարաձաշրջանին անվտանգությամբ, գայունությամբ և պարգավաճմամբ նշված է հայտարարության մեջ։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը աշխատանքային շրջայց կատարած է Ասկերանի շրջան։ Երկրի ղեկավարը նախծանոթացել է պետական միջոցներով կառուցվող Գարգար Քեդի գլխավոր հանքույցի շինաշխատանքներուն։ Նախագահը հանձնարարած է ավելացնել աշխատուժի հնարավորությունների և համագարկ ամփոփությամբ շահագործման հանձնել դարվա վերջ։ Արդյունքին գայուն որոքելու գտարնան ենթաշրջանի ավելի քան 2000 հեկտար հարթավայրային կոդին մեջ գտնվող հատարածքներ, որոնք էականորեն կփոխեն տարածքի մեջ գյուղատնտեսական մթերքներու արդատրության տեսակարար գշիրը։ Այդի ընթացքի նախագահը հանդիպումներ ունեցած է Խանաբադ և Խրամորդ համայնքներու բնակիչներու հետ։ Քննարկվել են անվտանգային և սոցիալ-տնտեսական խնդիրները, բարձր գնահատելով երկու համայնքներու մեջ տեղահանված տասնյակ ընտանիքներու տեղավորման աշխատանքները, նախագահը ընդգծել է, որ պետք է շարունակել գործընթացը, խոստովանալով, որ կառավարությունը այդ ուղղությամբ կակտիվացնի գործադրվող չանքերը։ Իրանը և Կենտրոնական Աֆրիկայի Հանրապետությունը զրկվել են ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի մեջ քվյարկելու իրավունքեն, գազմագերբության հանդեպ չի վճարած բարդկերու պատճառով։ Այս մասին հայտնած է ՌԻԱ Նովոստին հղում կատարելով գազմագերբության գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերեշի նամակին ուղված կ.Ա. նախագահ Վոլկան Բոզգիրին կփոխանցե Թերտոտ AM-ը։
Նշված է, որ 19-րդ հոդվածի համաձայն ՄԱԳ-ի անդամը, որ իր ներդրումները վճարելու հարցով բարդ կունենա, իրավունք չունի քվյարկելու գլխավոր ասամբլիայի մեջ, եթե նրա բարդքի չափը հավասար է կամ գերազանցե նախորդ 2.5 տարիներով վճարելու ենթական ներդրումներու չափին։ Այնուհետև գլխավոր ասամբլիան կարող է թույլ տալ, որ անդամ երկիրը քվյարկե, եթե ընդունի, որ վճարելու հետաձգվելը պայմանավորված է տվյալ պետության վերահսկողությունեն դուրս գտնվող հանգամանքներով։ Չնայած Համիդյան քնդերուն մեջ կերակշռված էին քուրդերը, ընդգրկված էին նաև արաբական, թուրքմենական և գարապապախ ցեղերը։ 93 կոչվող կամ 1877-1878 ռուս-թուրքական պատերազմը և արդյունքները հետ կցկեցին Աբդուլ Համիդ II-ի քաղաքականության վրա, ով դժբախտության թերումով քահ բարձրացավ և անմիջապես հայտնվեցավ պատերազմի եզրին, քրեթե պեկումնային գետ դարձավ Օսմանյան հայ-քուրդական հարաբերություններու համար։ 1877 ապրիլ 1878 հունվար դեված Օսմանյան ռուսական պատերազմը թանկ նստեց ձեր Օսմանցիի վրա։ 1878 թվականի մարտի 30-ին ստորագրված Այսա Դեֆանոսի և 1878 թվականի հուլիսի 13-ի Բերլինի պայմանագիրները ներառած էին շատ դաժան նախապայմաններ։ Ավարդին հասավ Օսմանյան գայցրության քերիշխանությունը Բալկաններուն մեջ, որը գործընծուց իր հողերու մոտ 1/3 և իր բնակչության 20%-ը։ Համաձայն Սան Ստեփանոյի 16-րդ և Բերլինի 61-րդ հոդվածներու Օսմանցիները բարդավորված էին փարեփոխումներ կատարել հայ հասարակության շահերեն ելնելով, ինչպես նաև քայլերցերն արգել հայերուն պաշտպանելու քուրդերու և չերքեզներու հարձակումներեն անոն զսպելու ուղղությամբ։ Նույն ամբողջությամբ հասանելի գլա մեր կայքին։ Ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության աշխատանքային հանձնաժողովը քրավոր հայտարարություն տարածել է հունիսի 1-ին անցկացվող աղքատության թեմ պայքարի շաբթվագաբակցությամբ։ Հայտարարության մեջ կսվի, Թուրքիայի մեջ աշխատող բնակչության 60%-ը կստանան նվազագույն աշխատավարձ կամ ավելի քիչ եկամուտ, և առնվազն 20 միլիոն մարդ իրականության կգտնվին աղքատության շեմենցած, գործազուրկները ներառյալ այս ցուցանիշը կհասնի 30 միլիոնի։ Արտարություն և զարգացում գուսակցությունը, որի իշխանության անցերը 2002 թվականեն, վերջին 10 տարվա ընթացքին ստեղծել ձեր է փխրուն դնդեսություն, որը հիմնված է սպարողի վրա, չի արդատրեր, աշխատադեղեր չի ստեղծել և կախված է արդակին կապիտալի հոսքերեն։ ԱԿՓ կառավարությունը, որ իր հիմնական քաղաքական նպատակագետը դարձուցած է սպառվածության խնդիրով չսպառվելը, հագար միութենական մոտեցումը աշխատանքեն գամայական ազատումը և աղքատացումը, Թուրքիայի աշխատավորներուն և ժողովրդին հասցուցած է սովի և ԳՄԳ ինքնասպանության։ Արևմտյան Հայաստանի Սևձովի արևելյան շրջանի Նոթի Չերմաստիջանի նվազման հետ ցույնի դեղումներու պատճառով բարձրացիր սայրահարթերը սպիտակեր են։ Ռիզեի Չամլը Համշեն շրջանի ձովի մագարտակեն 2300 մետր բարձրության վրա գտնվող Քավրոն սայրահարթին բնակիչները արաբոդը թիմավորեր են ցույնը անակնկալով։ Նշենք, որ ընդամենը օրեր առաջ այստեղ գրանցված է 30 աստիճան չերմություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հայաստանի կուսանական և ժողովրդական երգի պետական անսամբլ, գրվեցեք տղեր կստեղծագործությունը։ Գրվեցեք տղեր, գրվեցեք քաշքաշ, ամեր կանգնած տեսնելու առաջ, ցանկալի է մեզ միշտ ազնիվ մահը, հեռում են զանից ոսկովին ահը, առաջի ծապել են դիպրեմ նա, Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։